Այսպիսի վանկարկումներով արդեն երկրորդ օրն է Հոյդա Հայաստանի երիտասարդական միության անդամները նստածույց են անցկացնում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության շենքի առջև։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է նրանց և զրուցել ցուցարարների հետ։ Երիտասարդները ներկայացրել են իրենց պահանջները, որոնց հետ Նիկոլ Փաշինյանը չի համաձայնվել։ Մենք ասում ենք, որ պարոն Արայիկ Հարությունյանը տապալել է կրթության ոլորտում, գիտության ոլորտում, ինչի որ թալանչիլներ, որ ընդունելության քննությունները փող առներ, ոչ մեկ չէր ողոքի, չէ՞։ Նման հաստարկներ կան, մենք էլ ենք ասում։ Ինչո՞ւ, ուրեմն կառավարություն, Արայիկ Հարությունյանը չի իրականացնում Հայաստանում կրթական քաղաքականությունը։ Կառավարությունն է իրականացնում Հայաստանում կրթական քաղաքականությունը։ Ցուցարարները դժգոհեցին նաև նախարարի դաշնակցականներին ուղված արտահայտություններից Փաշինյանն էլ կասկած հայտնեց, թե նախարարը նման վիրավորական արտահայտություններ արած լինի։ Չէ, դե լավ, դե ժողովուրդ, հիմա այդ արտահայտությունը հիմա դուք մեկնաբանում եք որպես խոսելու արգել։ Նստածույցի մասնակիցները խոսել են նաև նախարարին ոչ հարիր բառապաշարին մասին, որը դուրս էին գրել և թղթով հանձնեցին վարչապետին։ Բացի դրանից նաև խնդրեցին Արայիկ Հարությունյանին փոխանցել մետրոյի ժետոնը, ինչինի պատասխան վարչապետն ասաց, որ կարծում է նախարարը 100 դրամ կունենա, իսկ ժետոնն ինքը կպահի իր մոտ որպես հիշատակ ժողովրդից։ Մենք իրեն շատ ենք խնդրում փոխանցել ժետոն, որ ինքը մետրոյով այսօր գնա տուն ու տեսնի հասարակությունը իր մասին ինչ է ասում։ Իդեպ հանդիպման ընթացքում պատմագիտական կարճ բանավեճ տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի եւ ուսանողների միջև։ Երկուսով կարող ենք խոսալ, մենք բոլորս կովկասցի ենք, բարեբախտաբար։ Կարող է մի բան դուք այնպես չասեք։ Մենք կովկասցի չենք, մենք արիացի ենք, պարոն Վարդան։ Այո, արիացիք որ։ Կովկասցիները այլ ժողովուրդներ են, արիացիներ են։ Արիացիք որտեղից են։ Միրոպե, արիացիք։ Արիացիք որտեղից են։ Հիշեցնեմ, որ Հայկական ակադեմիական պատմագիտությունը ժխտում է եւ մերժում է հայ ժողովրդի կովկասցի լինելու թեզը։ Երիտասարդներն իհես դժգոհությունները հայտնեցին նաեւ նախարարության կողմից վերջին շրջանում պետական բյուջեի միջոցները ոչ տեղին ծախսելու առնչությամբ։ Նիկոլ Փաշինյան նել փորձեց արդարացնել մեծ աղմուկ հանած 20 միլիոնանոց հատկացումը։ Իմ ընկալման ֆիլմը մարդու մասին է եւ մեր չեմպիոնի մասին է։ Մենք ֆինանսավորում ենք, ներողություն եմ խնդրում, մենք ֆինանսավորում ենք այն ֆիլմի այն հատվածը, որը մեր չեմպիոնի մասին է։ Նշենք նաեւ, որ դաշնակցության երիտասարդական միության պահանջին միացել են նաեւ Երևանի պետական համալսարանի պատմության եւ հայ բանասիրության ֆակուլտետի ուսանողները, որոնք եւս պահանջում են նախարարի հրաժարականը։ Երեկվանից մամուլում կարդում եմ, հետևում եմ, որ որոշ մարդիկ շահարկումներ են անում քաղաքական կուսակցական, մեզ կապում են Հոյդայի հետ, Հոյդայի մեզ հետ են կապում։ Ես հիշեցնեմ, որ կուսակցական որևէ բան չկա այստեղ, կա ընդհանուր գաղափար, իսկ եթե որոշ մարդիկ ուզում են քաղաքական ենթատեքս փնտրել, ապա ասեմ, որ ես շարքերում տեսնում եմ նաև իմ քայլի համակիրների։ Վարչապետի հեռանալուց հետո ցուցարարներն ասացին, որ իրենց դիրքորոշումը չի փոխվել եւ իրենք շարունակում են պահանջել նախարարի հրաժարականը, իսկ եթե նա չգնա այդ քալին, իրենք կանցնեն պայքարի այլ ձևերի։ Սիրան Ալեքսանյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։